Երևանում երեք տեղի ունեցավ Doing Digital Forum-ը։ Ֆորումի հիմնադիր կազմակերպիչներ Spring PR ընկերությունը, համակազմակերպիչը Ամերիա Բանկը։ Միջոցառումը կրում էր վերափոխելով թվային ապագան խորագիրը։ Ֆորումի նպատակն էր համախմբել ոլորտի առաջատարներին, բացահայտելու թվային փոխակերպման նորագույն միտումները և հաղորդակցվելու լավագույն փորձառությանը։ Ամերիա Բանկի տաղանդների և ծառայությունների գծով տնօրեն Արմինե Ղազարյանը ֆորումի բացման ժամանակ իր ելույթում նշեց. Ամերյան շարունակական վերափոխման հիանալի օրինակ է, որպես Հայաստանի ֆինանսական ոլորտի թվային փոխակերպման առաջամարտիկ, վերջին 5-6 տարիներին մենք կրկին բացահայտել ենք ինքներս մեզ, ստեղծելով ֆինանսական և տեխնոլոգիական վստահելի միջավայր։ Մեր ինչուն, մեր մեծ երազանքը, մեր առաքելությունն է բարելավել կյանքի որակը և Հայաստանը դարձնել բիզնես և ներդրումային օրինակելի միջավայր։ The Doing Digital Forum-ի հիմնադիր Spring PR ընկերության համահիմնադիր Տաթևիկ Սիմոնյանի խոսքով ֆորումի նպատակն է համախմբել էկոհամակարգը եւ Հայաստանը ներկայացնել որպես ինովացիոն տեխնոլոգիաների եւ թվային տրանսֆորմացիայի հաբ։ Պլանավորում ենք Doing Digital միջազգային ֆորումը շարունակել Երևանում եւ այն ամենամյա բնույթ է կրելու։ Միջոցառման գլխավոր խոսնակ Fintech-ի միջազգային փորձագետ The Finance-ը խորհրդատվական ընկերության հիմնադիր Քրիս Քիները, խոսելով մեր երկրում թվայնացման հեռանկարների մասին, ասում է. Հայաստանը կարող է դիրքավորվել որպես տարածաշրջանային թվայնացման ֆինանսական տեխնոլոգիաների կենտրոն։ And I think what people Line Pasta որ այս ֆորումում ներկայացված էր Փոփ վարչապետի Մակարդակով, Կենտրոնական բանկի նախագահի Մակարդակով, Ամերիա Բանկը որպես հովանավոր եւ Spring ընկերությունը եւ այս ամենը ցույց է տալիս, որ երկրի ղեկավարության մոտ կա այդ ընկալումը եւ հանձնարարությունը ստանձված է, որպեսզի այդ թվային փոխակերպումը իսկապես այս երկրում տեղի ունենա։ Ամերիա Բանկի ինովացիաների եւ թվայնացման գծով տնօրեն Արտյոմ Շամցյանն էլ իր խոսքում շեշտեց, որ Ամերիա Բանկը թվային փոխակերպման ճանապարհով ընթանում է արդեն մի քանի տարի։ Մեզ համար այս ֆորումը հնարավորություն է կիսվելու մեր փորձով եւ քաղաց դասերով։ Ամերիա Բանկն անցել է փոխակերպման 3 փուլ։ Այս ճանապարհին մենք օգտագրել ենք միջազգային լավագույն փորձը։ Ուզում եմ նշել, որ ֆինանսական ծառայությունները մեր կողմից մատուցվող ծառայությունների ընդամենը մի մասն է։ Սկսելով ֆինանսական ծառայությունների թվայնացումից, մենք առաջին հերթին բարելավում ենք հաջակողների փորձառություն։ Միջոցառմանը մասնակցում են նաև Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը և Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը։